Վերջին օրերի հորդարատ անձրևների հետևանքով մայրաքաղաքի բազմաթիվ հասցեներում, փողոցներում, առևտրային կետերում, անցումներում կրկին ջրի ահռելի կուտակումներ եղան։ Քաղաքապետի խորհրդականն է փաստում. Մայրաքաղաքն ունի անկատար թերի կառուցված ջրահեռացման համակարգ, և ըստ Կամո Արեանի լուրջ վերակառուցման անհրաժեշտություն կա։ Շատ հատվածներում չի բավարարում թողունակությունը։ Այս հեղումների ժամանակ շատ էին բերվածքները։ Քաղաքային իշխանությունից ասում են, հեղեղատար համակարգը մաշված է։ Կամո Արեանը հայտնեց, որ օրվա ընթացքում քանդվելու են բոլոր հորերը, մաքրվելու են բերվածքներից խցանված պոմպերը։ Հիմնական պատճառը մեր ցանցի թողունակության պակասն է, թերի կառուցված լինելը, և այլևս չի բավարարում քաղաքի պահանջներին։ Ես իհարկե կհամաձայնեմ, որ մեր հեղեղատար անձրևատար համակարգը բավական հին և մաշված է, և այդտեղ էական ներդրումների կարիք կա։ Քաղաքապետ հայտնեց, որ վերջին 2 տարում է հեղեղատար համակարգում ներդրումներ կատարվել, 2 տարվա ընթացքում նաև կոյուղի է կառուցվում։ Այս շաբաթ կառավարությունում կոյուղատար համակարգի նորոգման կառուցման թեմայով քննարկումներ կլինեն։ Քաղաքապետանի ակտիվ քաղաքացի հարթակն անցած կիսամյակ ստացել է 15,016 հայտ, չկատարված հանձնարարականների թիվը 109, որից 57-ն ավարտական փուլում է։ Այսինքն նվազագույնը մարդը 3 օրվա ընթացքում պետք է ստանա պատասխան, անկախ այդ պատասխանը նրա մասին է, որ գործօրինակ անելու են 3 ամիս հետո կամ մյուս տարի, բայց մարդը պետք է ստանա այդ պատասխանը 3 օրվա ընթացքում, կամ նույնիսկ աղբանության դեպքում ենթադրում եմ հաջորդ օրը պետք է պատասխան ստանա, որ ավարտին է հասցված։ Երևանում այս պահին անսարք է 51 ավտոբուս, վթարված է 32-ը, մասնավորապես ման մակնիշի 87 ավտոբուսից 11-ը անսարք է, 4 միավորը վթարված, ժոնգթոնգ մակնիշի 391 ավտոբուսներից անսարք է 16-ը, վթարված է 21-ը, հայգեր մակնիշի 141 ավտոբուսից անսարք է 3-ը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։